Era vorba să urșini, vorasor, mezi la alține de Ierusalim, da, vă pisim din ca la banc, tiroci hosca de sec, ev, Ierusalim, da, n-ai nimes. Uscse n-ai mersă, ev ca la banc, hasca n-ai nimic ca nu care ore, sorba ore, martă, martul inca la canuțiună. Sama analiz, o să-i lasume, որպեսզի մենք կարողանանք գիտենանք, թե ինչ ենք անում ես կյանքի մեջ և ինչ է մեր նշանակությունը այս կյանքումը։ Դու գիտեք, որ մեր Հիսուս Քրիստոսի հարությունից հետո Տերը չնայած որ կարող էր հենց նույն րոպեին վերանալ երկինք և այնտեղ արդեն հաստատվել ինչպես մինչև այսօր ինչ վիճակի մեջ է գտնվում, բայց ըստ Աստծո խոսքի մենք կարդում ենք, որ Տերը ելի 40 օր այստեղ էր գտնվում և իր աշակերտների հետ շատ հաճախ հանդիպելով, ինչպես Աստծո խոսքի մեջ գրված է, մենք կարդանք այդ բանի մասին, իր աշակերտներին հետ խոսում էր երկնքի առկայության մասին։ Գործ առաքելոց առաջի գլխի, առաջի երեք համարներում, մենք ես քանի շաբաթը դրա մասին ենք կարդում, ու այսօր խնդրում եմ ինձ հետ միասին մի անգամ կարդացեք, գրած է հետևյալ խոսքերը, Ձիանի ապոստոլը Պետրոսը գլխավոր, Պետրոսի ձիրի 3 ստիխա, առաջի պատմությունը արի ով թեոփիլ է ամեն բանի համար, որ Հիսուսը սկսեց անել և սովորեցնել մինչև այն օրը, որ Սուրբ Հոգու ձեռով պատվեր տվավ իր ընտրված առաքյալներին և վերացավ, որոնց էլ իր չաչանքից հետո իրենց կենդանի կանրեցրեց շատ ապացուցներով 40 օրվա միջոցում երևելով նրանց և Աստծո առկայության համար խոսելով։ Իդեք, երբ որ մենք սա կարդում ենք, մենք միայն երկու կարևոր բան ենք տեսնում այստեղ, նախ որ նա այստեղ գտնում էր 40 օր, և երկրորդը, որ նրա նպատակը այստեղ գտնվելու աշակերտներին խոսալը Աստծո առկայության մասին, մենք ստույգ ինֆորմացիա չունենք կոնկրետ, թե ինչ պատվիրանքներ էր տալի Տերը, որտեղ հետո արդեն երբ որ մենք տեսնում ենք Աստծո խոսքը, մենք տեսնում ենք, որ առաքյալները տարբեր պատվիրանքների միջոցով մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը փոխանցում էին մարդկանց, որ մինչև առայսօր եկել հասել են, բայց մի բան գիտենք, որ Տերը պատահական կամ իզուր տեղը չէր, կամ իմիջիայլ չէ, որ հանդիպում էր իր աշակերտներին, նա պատրաստում էր իր աշակերտներին, որպեսզի նրանք ֆիզիկապես մենակ մնալով կարողանային իր գործը շարունակել։ Որը ամենակարևորն է, մենք գիտենք, որ ոչ միայն Աստված առաքյալների մասին էր հոգստանում, այլ նաև մեզ համար, որ մենք էլ կարողանանք նրա աշակերտները լինելով, կարողանանք նրա պատվիրանքները փոխանցել ուրիշ մարդկանց, որպեսզի նրանք էլ կարողանան փրկվել և կարողանան այս ուրախությունում ունենալ։ Ու մենք մի քանի բաներ խոսացինք, իհարկե շատ բաներ կա խոսալու, բայց քանի որ մյուս կիրագրերը մենք արդեն տոնելու ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի համբարձման տոնը, երկու օր առաջ է անգնում, բայց ոչինչ, մենք պետք է գիտենանք, որ ամենավերջինը, ինչ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր աշակերտներին հաղորդեց ու հետո է մենք այսօր մեզ էր նույնպես հաղորդվեց, սա այն մեծ պատվերն է, ռուսերեն ասում են վիլիկը պարուչենի, որ ամենակարող Աստված իր առաքյալների միջոցով, իր ավետարանիչների միջոցով երկու ավետարանում գրեց այդ բանը, առաջի ավետարանը, որ գրել է այս մեծ պատվերը, վիլիկը պարուչենի, սա Մարկոսի ավետարանն է, որտեղ որ գրված է ընդրյալ խոսքերը, Մարկոսի 16-րդ գլուխ, 15-16 համարները։ Մեզ համար բոլորիս համար շատ հայտնի համար, Մարկը 16 գլավա, 15-16 ստիխի, և նրանց ասեց, գնացեք բոլոր աշխարհը ավետարան քարոզեցեք, ամեն արարածների, ով որ հավատաց և մակրտվեցավ կպրկվի, և որ չհավատաց կդատապարտվի։ Երկրորդ տեղը, որը մեր Տեր Հիսուս Քրիստոս իր աշակերտներին պատվիրելուց հետո վերացավ երկինքը, սա գրված է Մատթեոսի առետարանում 28-րդ գլխի վերջին երկու համարումը։ Մատթեոսի 20-ը գլավա, 17-ը ստիխա։ Ուշադրություն սեցեք այս խոսքերը, որտեղ մենք հենց այս պատվերը պետք է ուսումնասիրենք այսօր, ճիշտ է, բոլորիս համար արդեն այնքան պարզ է, բազմաթիվ անգամ ենք լսել այս պատվերները, պատվիրանքը, բայց մենք պետք է գիտենանք ոչ մի անգամ մենք այսքան խորը անալիզ չենք արել, այսօր մենք կձգտենք այս համարները, ինչ որ հիմի կկարդանք անալիզ անել, որպեսզի կարողանանք հասկանանք, թե ինչքան կարևոր է
մեզ համար եւ իհարկե ամենակարևոր Աստծո համար, որ մենք այս պատվիրակները ճիշտ հասկանանք եւ ճիշտ ներկայացնենք մարդկանց։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերը, աշակերտեցեք նրանց մկրտելով հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի պահեմ, եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչեւ աշխարհի վերջը։ Սա գիտեք ինչքան կարևոր բան է, որպեսզի մենք ոչ միայն գիտենանք, ոչ միայն մենք կարողանանք կուրյորեն կատարել այս պատվիրակը, այլ հասկանանք իրական նշանակություն այս պատվիրանքի, թե ինչի Աստված այս բանը ասեց ու կարողանան ճիշտ ձևով կատարել։ Որովհետև գիտեք, ես այդ պատկերացում ունեմ, որ բազմաթիվ մարդիկ այս պատվիրանքները իրենց մեջ ասես պատկերացում ունեն, ինչպես ինֆորմացիա տալու պատվեր, որ ասենք Աստված մեզի տվեց, հիմա մենք ինչ-որ մեկին դիտանք, փոխանցելու պատվերը պետք է ունի, որ մենք գնանք ու մարդկանց ասենք այն, ինչը պետք է ասենք, Քրիստոսի մասին պատմում։ Իհարկե դա այդպես է, Աստված մեզի պատրաստել է, որպեսզի մեզ փրկելով, մեզ հնարավորություն տա, որ մեր միջոցով ուրիշներին են փրկության կարողություն տա, որովհետև մեզանից յուրաքանչյուրը կարող է վկայություն տա, որ մի օր Աստված ինչ որ մեկի միջոցով Քրիստոսի մասին մեզ է խոսած ու մենք էլ ստացանք այն փրկության հնարավորությունը, հենց որ մենք պարտավոր ենք մարդկանց ներկայացնելու, իհարկե ինֆորմացիան պետական բան է, բայց միայն ինֆորմացիա ունենալով ու միայն ինֆորմացիա ներկայացնելով, սա ամենասխալ բանը կլինի մարդկանց, որովհետև տեսեք Աստված ում ասեց այդ բանը։ Աստված պատահական մարդկանց չհավաքեց, պատահական մարդկանց չասեց գնացեք ու ամբողջ աշխարհը ավետարան կարուսեցեք։ Աստված ընտրեց մարդիկ դեր սկզբից առաքյալների, հետո նոր առաքյալների խոսքի միջոցով, եթե հիշում եք Հովանո Աբրահամի 17-րդ գլուխը, այնտեղ պարզ գրված է, որ մերդե Հիսուս Քրիստոսը ասեց, որ ոչ միայն առաքյալները, ոչ միայն այն 11-ը, որոնք մնացին, այն նաև նրանք, ովքեր նրանց խոսքի միջոցով կգան դեպի Քրիստոսը։ Ուրեմն մենք էլ այդ մարդկանց մեջ ենք գտնվում և մենք էլ ընտրված ենք Աստվածանից, որպեսզի գնանք և ամբողջ աշխարհը ավետարան կարուսենք։ Ու մենք ոչ միայն պատրաստ ենք, այլ պարտավոր ենք այդ բանը անելու։ Եվ այդ պարտավորությունը չպետք է լինի մեզ համար հարկադրված պարտավորություն։ Գիտեք, այ ինչ որ մեկը ծանրություն ադրեց ուրա, մեկ է ուզել, ճուզել, պետք է գնան մարդկանց ինչ որ բան ասեն։ Սա պետք է լինի ուրախություն։ Սա պետք է լինի Աստծո հարկի համար, եւ մեզ այն յուրաքանչյուրը պետք է գիտենա, որ սա այն մեկ տաղանդն է, որոնք Աստված տվել է ամեն մարդուն, հիշում եք, չէ՞, մեկին մեկ տվեց, մեկին երկուս, մեկին հինգ, և մեկ տաղանդը, որ տված է ամեն հավատացյալին, սա այս պատվերն է, որոնք Աստված մինչև իր վերանալը, մերդե Հիսուս Քրիստոս, տվեց իր առաքյալներին, իր առաքյալների միջոցով նաև մեզի, որպեսզի մենք կարողանանք այս պատվիրակը կատարել։ Եվ այս պատվիրակի կատարելու համար բավական չի միայն, որպեսզի մենք ունենանք ինֆորմացիա ստացած, որ մենք պետք է գնանք անենք, մենք պետք է պատրաստ լինենք այս պատվիրակը կատարելու։ Եվ ուզում եմ այսօր ես ձեզ հետ միասին 4 կետեր ուսումնասիրել այս մի քանի համարներում, այս 2 համարներում, համարների միջոցով, որպեսզի մենք կարողանանք գիտենալ, թե երբ որ Աստված ուղարկում է իր զավակներին, որպեսզի գնան իր ամբողջ աշխարհը ավետարան կարողանան, ինչ վիճակի մեջ պետք է լինի այդ անձը, որը վերցնում է իր վրա այդ պարտավորությունը, որ ինքը գնա եւ Աստծո խոսքը անհավատ աշխարհին կարուսի, ինչ վիճակի մեջ պետք է լինի։ Այսինքն այս 2 համարներում մեզ ներկայացված է, ուղղակի ես ուզում եմ ձեզ մի քիչ ավելի խորը քննության կոչ արելու, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, թե ինչքան կարևոր է ոչ միայն պատվիրանքը գնալու անել, այլ ինչքան կարևոր է մեր պատրաստությունը, մեր պատրաստականությունը, թե ինչպես պետք է մենք գնանք եւ այդ բանը անենք։ Առաջինը, պատրաստել մարդկանց տիրոջ հետ հանդիպելու, հլը մի հատ շուտ մյուս կողմ անելու։ Առաջինը, որ մենք պետք է գիտենանք, մենք պետք է գիտենանք, որ երբ որ մենք գնում ենք Աստծո խոսքը կարուսելու, մենք պետք է պատրաստենք մարդկանց տիրոջ հանդիպելու համար։ Գիտեք, երբ որ ասում են, որ գնացեք մարդկանց վկայացեք, եւ մարդիկ գնում են, վկայում են, շատ անգամ մարդիկ իրենք պատրաստ չեն,
Ու կարծում են, որ իրենց անպատվաստությունը կարող է ուրիշներին Քրիստոսի մոտ գրել, այդպես բան չի կարող պատահելնի, բոլոր մարդիկ ոգեր, որ գիտեն, որ իրենք պետք է գնան այս պատրիարքը կատարեն, նրանք իրենք պետք է պատրաստ լինեն գոնե ունենալ. Ես հիշում եմ մեր եղբայրը, մեր ավագ եղբայրը, որ կարոզում էր, միակ միշտ ճշտ մի բան էր հիշեցնում, ասում է մարդը, որ ուզենա ինչ-որ մի բան տա, սկզբից նա պետք է ունենա ինչ-որ տա, հետո նոր տա. Եթե մենք չունենանք ինչ-որ մի բան տալու, միայն ինֆորմացիա տալը բավական չի էլ, գիտեք, շատ անգամ երբ որ մենք առաջում ենք մարդկանց հետ ու Քրիստոսի մասին խոսում ենք, մեծ ամասունը խոսում են ծանոթ մարդկանց հետ. Ճիշտ է, թե չէ, ծանոթ մարդիկ, որոնց հետ մենք խոսում ենք. Եթե ծանոթ մարդիկ, նրանք մեր չնայած կարող են մենք այդքան են մեծ պատկերացում ունենք, նրանք մեզ վրա շատ մեծ ուշադրություն են դարձնում։ Երբ որ նրանք իմանում են, որ մենք հավատացյալ ենք դարել, մենք Քրիստոսի հետևորդներ ենք, նրանք սկսում են ավելի կոնկրետ, ավելի խոր անալիզ անել մեր կյանքը, եւ նայում են ու տեսնում են, թե մեր խոսքերը, մեր գործերը հետ համապատասխանում են, թե չէ։ Երբ որ մենք ինչ-որ մի բան ենք ավետարանում, այդ ավետարանը սա միայն անելու համար է, թե մեր կյանքի մեջ արդեն գործում է։ Սա շատ կարևոր է, գիտեք, որովհետև շատ մարդիկ անպատրաստ լինելով, իրենք կյանքը ճիշտ չառաջնորդելով, իրենք կարծում են, որ երբ որ գնան ուրիշին ավետարան քարոզելու, ուրիշները կլսեն այդ ավետարանը եւ անպայման կընդունեն այդ ավետարանը։ Ես այն մարգարեության մեջ այստեղ 52-րդ գլխի մեջ եմ, ինձ միասին կարդացեք, տեսեք ինչ հետաքրքիր բան է գրված։ Եսայա 52:10, Եսայա Վիսատարայ գլխավոր 10-րդ։ Տերը մերկացրել է իր սուրբ բազուկը, բոլոր ազգերի աչքի առաջի, երկրի բոլոր ծայրերը պիտի տեսնեն մեր Աստծո հրկությունը։ Նայեք, պիտի տեսնեն մեր Աստծո հրկությունը։ Աստված արդեն իր գործը կատարել է։ Ժողովուրդը որտեղից պիտի տեսնի, ո՞նց է կարծում, մեր Աստծո հրկությունը։ Հրկությունը տեսանելի բան է, չէ։ Նրան պիտի տեսնեն մեր մեջ։ Եթե մենք այսօր գնում ենք ավետարան քարոզելու, եւ մենք ինքնուրս փրկվածի նման չենք, մեր մեջ ուրախություն չկա, որ Աստված փրկել է մեզի, հավիտենական կորսի, դժոխքից, ինչքան ուզում ես մարդկանց խոսա, ինչքան ուզում ես ասա, մարդիկ կնայեն ու կասեն, լավ, սա ինչ-որ լավ բաներ է խոսում, բայց ինչի ինքը ուրախ չի, ինչի իր մեջ չի երևում այդ բանը։ Երկրորդը, Ղուկասի 24-րդ գլուխ, 47 համար, ուշադրեք լսեցեք, Լուկա 24 գլավա 47-48, 47-48 համար։ Եվ նրա անունով ապաշխարություն ու մերկերի թողություն քարոզի բոլոր ազգերի մեջ Երուսաղեմից սկսած։ Գներեք, ես երբ մասին Երուսաղեմից սկսած, եւ դուք այս բաների համար վկաներ եք։ Հետաքրքիր է, գիտեք, որ մենք բոլորս էլ լավ գիտենք, որ երբ որ Հովհաննես Մկրտիչը այստեղ էր գտնվում, նա քարոզում էր, եւ մի օր երբ որ հանդիպեց փարիսեցիներին, նա այսպեսի խոսք ասեց. Ասում է, ով է ձեզ կանչել, որպեսզի դուք Աստծուն հակառակ գնալ, ապաշխարության արժանի պտուղները ցույց տվեք։ Գիտեք, ավետարան մարդը երբ որ գնում է ավետարան քարոզելու եւ մարդկանց ներկայացնելու Քրիստոսին, նա ամբողջովին պետք է ինքը արդեն ունենա այդ պատողները իր մեջ, ցույց տված, որ կարողանա ուրիշներին էլ ներկայացնի։ Գիտեք ինչքան մեծ քարոշչություն է ոչ միայն մարդու վերանից դուրս եկած խոսքերը, այլ նաև մարդու կյանքը։ Էլի եմ կրկնում, մենք շատ անգամ առաջում ենք ու Քրիստոսի մասին խոսում ենք ոչ թե պատահական մարդկանց, որոնք այսօր դուք գիտեք, Եհովայի վկաներ կոչվածները պատահական մարդկանց կանացնում են ու խոսում են։ Նու մենք դեն չենք անում, մենք գնում ենք ավելի շատ մեր ծանոթների մոտիկներին, որոնք մեզ ճանաչում են։ Շատ անգամ ցավոք սրտին կարող ենք ասել, որովհետև երբ որ ճանաչելով մեզի, իրանք մեր կյանքի մեջ ապաշխարության պտուղ չեն տեսնում, չեն տեսնում Քրիստոսին, չեն տեսնում են կյանքը։ Ես անցյալ անգամ եմ ասացի, ուզում եմ կարգալել, որ երբ որ մարդը իր կյանքի մեջ նա չի դադարել անեծքներ, հայհոյանքներ, կեղտոտ գործեր կատարելը, որևէ մի բաներ, որոնք մեղքա գտնվում, կարող է պատահի քույր եղբայրներից ծածկված, բայց աշխարհի մեջ հայտնի, հարևանության մեջ, բարեկամության մեջ հայտնի, հավատացեք, որ այդպիսի մարդը, երբ որ գնում է ապաշխարության քարոզելու, ոչ մի պտուղ չի կարող անաստանալ։ Նախ առաջի հերթին, որ Աստվածանից օրջնված չի ելնի իր քարոշչությունը, եւ երկրորդն է, յուրաքանչյուր մարդ, տեսելով այդպիսի մարդուն, ոչ մի անգամ չի տեսնա
չեն տեսնա այն վկաներին, որոնք որ իրենց կյանքի մեջ ունեցել են, վկա, սվիձետիր, յա սվիձետիր, շտո Հրիստոս ում է, ես միզիկապես չեմ տեսել, բայց ին մեջ հավատքի աչկերով այնքան ամոզիչ է, որ ես ամոզված եմ, որ Քրիստոսը մեռել է ինձ համար, ու այդ ամոզմունքը ես պետք է ներկայացնեմ մարդկանց, եթե ին մեջ ապաշխարության պտուղ չկա, ինչպես կարող եմ ես ներկայացնել մարդկանց, դրա մասին մենք ամեն մեկս պետք է մտածենք, Գործ Առաքելոց երկրորդ գլուխ 38-39 համարները, Պետրոս Առաքելի հայտնի կարոզն է, որի միջոցով 3000 հոգի մարդ փրկվեցավ, մկրտվեցավ ու փրկվեցավ, դու գիտեք դրա մասին, ես ուզում եմ կարդալ ու մի քանի խոսք ասել, որովհետև մեր քարոզչությունը կունենա իր իսկական ուժեղ ազդեցությունը մարդկանց վրա, եթե մարդիկ տեսնան մեր մեջը փոխված վիճակ։ Դիանի Ապոստոլ 2-րդ գլավա 38-39 ստիխին։ Պետրոսը նրանց ասեց. Ապաշխարեցեք, որ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով, մեղքերի թողության համար, եւ Սուրբ Հոգու պարգևը կընդունի։ Եվ Սուրբ Հոգու պարգևը կընդունի։ Ո՞նց է կարծում, Սուրբ Հոգու պարգևը ինչն է։ Ինչ է Սուրբ Հոգու պարգևը։ Ես գնում եմ մարդկանց ապաշխարության քարոզ տալու, որպեսզի մարդիկ ապաշխարեն եւ մկրտվեն, որ Սուրբ Հոգու պարգևը ընդունեն։ Եթե ես չգիտեմ ինչ է այդ պարգևը, եթե ես ինֆորմացիա չունեմ, եթե չեմ հասկանում դա ինչ նշանակում, ինչպես կարող եմ մարդկանց ներկայացնել, իսկ Սուրբ Հոգու պարգևը ինքը Սուրբ Հոգին է նախարարի հետին, հետո այն փրկությունը, որը Սուրբ Հոգու միջոցով մենք ստանում ենք։ Այսինքն փրկություն։ Ես գիտեմ, ես մի հատ մոտիկ մանկության ընկեր ունեմ, որի միջոցով Աստված ինձ բերեց Քրիստոսին։ Եվ այդ մանկության ընկեր, ես չգիտեմ հիմա ինչ վիճակի մեջ է, բավականին երկար ժամանակ չեմ տեսել, բայց ինչքան հանդիպում է ու երբ որ ես համոզված ասում եմ, որ ես փրկված եմ, ինքը շատ անգամ ծաղրում էր ինձի ու հեգնանքով ասում էր, դու ինչ գիտես։ Գիտեք ինչն է ամենածավալի օր, հավատացյալը իր կյանքի մեջ Հիսուս Քրիստոսին հանձնված շարունակում է կասկածի մեջ մնալ։ Ինքը չունենալով Սուրբ Հոգու պատկերը, ուրիշներին ուզում է այդ պատկերը տալ, ո՞նց կարող է պատահել բաները։ Ուրեմն մեզանից յուրաքանչյուրը, ովքեր որ դեռ համոզված չեն, որ փրկված են, իրանք քրիստոնյա անվանելու ոչ մի իրանք չունեն։ Քրիստոնյան ամենակարևոր գաղափարը նրանում է կայանում, որ Քրիստոսը մեզ երբ որ ասեց փրկության մասին, նա չասեց ապագայի մասին, նա ասեց ներկայի մասին, դուք արդեն փրկված եք։ Եթե մենք այսօր փրկված չենք, կամ կասկածում ենք մեր փրկությանը, ինչպես կարող ենք մարդկանց ներկայացնել այն գաղափարը։ Պատկերացրեք Պետրոս Առաքելը, քարոզում է մարդկանց ու ինքը հեռու է Քրիստոսից, հեռու է փրկությունից։ Մարդիկ կլսեին նրան, բայց մենք գիտենք, որ Պետրոս Առաքելը այս քարոզից հետո 3000 մարդիկ, պատկերացրեք 3000 մարդիկ եկան են մկրտվեցին եւ դարան եկեղեցու անտանում։ Սա շատ մեծ ծառայություն է։ Ինչի համար, որտեղ այս անձի մեջ կա այնքան համոզմունք, որ մարդիկ տեսան այդ անձի մեջի համոզմունքը ու համոզված եղան, որ սա փրկված է եւ ինքը փրկության ավետարան է քարոզում։ Ելի մի տեղ եմ ուզում կարդալ Կողոսացոց առաջի գլուխ 23 համարը։ Երբ որ մենք ներկայացնում ենք ինչ-որ մի գաղափար, որը փրկության հետ է կախված, երբ որ մենք ասում ենք մարդկանց ինչ-որ մի բան, այդ ասացի մեջ է, համոզմունք, կաթե չէ, մենք կարող ենք ասել, այո կա, ոչ չկա, բայց մենք պետք է գիտենանք, դիմացի գտնվող մարդը, երբ որ տեսնում եմ մեր ասաց խոսքերը, ինքը հավատում է, որ մենք ասում ենք ճշմարտությունը։ Կողոսացոց առաջի գլուխ 23 համար, Գալատիաներ 1-րդ գլուխ 23-ը, ուշադրություն ստացեք, եթե հավատքի մեջ հիմնված է հաստատ կենա եւ առանց շարժվելու այն ավետարանի հույսիցը, որ լսեցին, ուշադիր ստացեք, որ երկի տակ լինան բոլոր առանձնները քարոզած, որին ես Պողոսս պաշտոնյա եղա։ Էլի մի անգամ, երբ որ Պողոս Առաքելը քարոզում էր ինչ-որ մի բան, ինքը ուներ անցյալ եւ ներկա, իր ապագան Աստծո ձեռքին էր, բայց ուներ անցյալ ապեն անցած կյանք եւ ներկա կյանքը։ Եվ երբ որ նա քարոզում է, նա այնպես է քարոզում, որ ինքը արդեն այդ բանի ներկա գտնվող է։ Սա ինչ ասում, որին ես Պողոսս պաշտոնյա եղա։
Մենք կարող ենք ասենք սիրելի երեխաներ, որ մենք Քրիստոսի պաշտոնյաներ ենք։ Իսկ մենք Քրիստոսի պաշտոնյաները չի կարող, պաշտոնյան չի կարող ապրել աշխարհային կյանքով ու լինել Քրիստոսի պաշտոնյան։ Քրիստոսի պաշտոնյան բացառայտորեն փոխված կյանք պետք է ունենա, որ մարդիկ տեսան ու ասեն, այո, այս մարդը փոխվել է ճիշտորեն։ Նա առաջ մի տեսակ էր ապրում, հիմա ուրիշ ձևի ապրում։ Նրա կյանքի մեջ փոփոխություն կա դեպի լավը։ Ցավոք շատ էլ շատ հավատացյալ կոչված մարդիկ ապրելով այս կյանքի մեջ ու կարծես թե փոխվելով ոչ թե դեպի լավն են փոխվում, այլ դեպի վատը։ Ու մենք այդպեսի մի ցավալի օրինակ ունենք մեր եկեղեցու անդամներից մեկը, որը ժամանակին մի տեսակ ոչ նորմալ կյանքով էր ապրում, եկավ հանձնվեց տիրոջը, դարավ տիրոջ զավակ, մեր կարծիքով մկրտվեցավ, ապաշխարեց մկրտվեցավ, բայց հետո վերադարձավ աշխարհը ու այսօր նրա կյանքը ավելի վատ վիճակի մեջ է գտնում, քան այն ժամանակ, երբ ինքը դեռ չէր ապաշխարել։ Ու այս սավը, գիտեք, ամենավատ վկայությունն է Քրիստոսի անունի համար, որ մարդիկ տեսնում են այդ մարդուն ու ասում են, «Այսա ձեր Քրիստոսը»։ Որտեղ ամենացավալի ու մենք պետք է հեռու կենանք այսպիսի վիճակիցը։ Ուրեմն, այս մի քանի համարները մեզ հնարավորություն է տալիս ես մի անգամ հասկանալու, որ երբ որ մենք գնում ենք մարդկանց պատրաստելու Քրիստոսի հետ հանդիպելու, մարդկանց պետք է ցույց տանք, որ մենք արդեն հանդիպել ենք նրա հետ, մենք արդեն հանձնվել ենք նրա և մենք արդեն ապրում ենք նրա ուժած կյանքով, որպեսզի մարդիկ իրենք ոչ թե մեզանից լսեն, այլ մեր կյանքը տեսնելով կարողանան համոզված լինել, որ մենք լավ տեղ ենք գնացել ու իրենց հետ հարաբերում ենք լավ տեղ։ Եթե մենք այդպեսի բան չանենք, գիտեցեք, որ մեր բոլոր գործողությունները անհաջողության կմատնի։ Երկրորդը, երբ որ մարդիկ լսում են Աստծո խոսքը, մենք ամեն անգամ, երբ որ ավելի տեղափոխիմ, մկրտություն որպես հավատքով հնազանդության նշան, բոլոր մարդիկ ոգերով գիտեք, դու գիտեք, այսօր գիտեք, որ կան ուսումնքներ, որտեղ որ մկրտության վրա հնազանդու նշանակություն չեն տալի, ես ոչ էլ ես եմ ուզում, որպեսզի մենք մկրտությունը դարձնենք փրկության միակ միջոցը, բայց մենք պետք է գիտենանք մի կարևոր բան. Երբ որ մարդը ընդունում է Աստծո խոսքը և լսելով Աստծո խոսքը ուզում է հարց է տալիս, թե ինչ անենք, հիշում եք, չէ՞ Պետրոս Առաքելը, որ քարոզում է, մենք շատերը բոլորսը լավ գիտենք են երկրորդ գլխի գրված քարոզը, մեծ քարոզը, որ Պետրոս Առաքելը քարոզեց, և այնտեղ մարդիկ լսելով Պետրոս Առաքելի քարոզը հարցրեցին, ինչ անենք, հա, սխալվեցինք, խաչեցինք, սպանեցինք, բայց ինչ անենք, վերջ մեր գործը վատ է, ու այսօր շատ մարդիկ կարող է հարց տալ մեզ, ինչ անենք, ու մենք պետք է գիտենանք ճիշտ ձևով ներկայացնել Աստծո խոսքը։ Գիտեք ինչն է ամենացավալին, ժամանակին ես եղել եմ այս վիճակի մեջ, երբ որ մենք կախոկային գտնվում, շատ անգամ մկրտությունը այնքան անհրաժեշտություն են դարձրել քարոշչության մեջ, որ կարծես թե մկրտությունը միակ միջոցն է պարգևելու։ Իրականում այդպես չի, մկրտությունը միակ միջոցը չի, բայց մկրտությունը հնազանդության նշանն է, որպեսզի մարդը կարողանա գիտենալ, երբ որ ես ապաշխարում եմ ու դառնում եմ հավատացյալ, իմ առաջին քայլը, գործնական քայլը, որն ես կատարում եմ իմ կյանքի մեջ, սա մկրտությունն է։ Ու մենք պետք է գիտենանք, որ ամեն մարդ, ով էլ ապաշխարում է, նա անպայման պետք է մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի Սուրբ Հոգու պարգևը ստանա։ Քիչ առաջ, քիչ հետո մենք կարդանք այդ բանը, բայց ես մի հատ տեղ եմ ուզում հիշեցնել ձեզի, Մարկոսի 16-րդ գլուխ, մի անգամ հիշենք այս տեղը, Մարկոսի 16-րդ գլուխ, 15-16 համարները։ Եվ դրանց ասեց, գնացեք բոլոր աշխարհը ավետարան քարոզեցեք, ամեն արարածին, ով որ հավատաց և մկրտվեցավ կպրկվի, ով որ չհավատաց կդատապարտվի, ով որ հավատաց և մկրտվեցավ կպրկվի։ Եթե մկրտությունը հավատքի հետո հնազանդության նշան է, որ մարդը խոր ընդունելով Քրիստոսին ու հասկանալով, որ Քրիստոսը միակ միջոցն է մարդու պրկվելու, մարդը կատարում է այդ գործողությունը։ Բայց մենք բոլորսը պետք է գիտենանք, որ երբ որ մենք քարոզում ենք մկրտությունը, մենք պետք է գիտենանք ինչ է նշանակում մկրտությունը։ Գիտեք, մարդկանց քարոզը
թերի ձևով, սա ամենացավալին է։ Շատերը կարծում են, գիտեք ինչ, ես կգնամ մարդկանց Քրիստոսին ասեմ կպատմեմ, եկեղեցի կհավիրեմ, եւ այնտեղ եկեղեցում արդեն մեր երեցեմը, եղբայրները նրանք կբացատրեն ամեն ինչ ինչ պետք է։ Ինձ պետք չի շատ բան գիտենալ։ Սիրելի քուր եղբայր, այսպիսի բան չի կարող պատահել։ Որտեղ երբ որ դու հանդիպում ես մարդկանց հետ, մի մոռացի, որ այդ մարդը կարող է հարցեր ունենալ։ Եվ այդ քո հարցերի այն հարցերի պատասխանից շատ մեծ կախված է այդ մարդը ինչ կմտածի քո եկեղեցուն մասին։ Գիտեք, ժամանակին որ առաջի անգամ երեք եղբայր եկավ այստեղ ու մեր եկեղեցուն ու խոսում էր այստեղ, հետո դրանից հետո մենք ունեցանք հարց ու պատասխանի ժողով, գիտեք ինքը ինչ տպավորություն ունեցավ, ասում է, значит в этой церкви слово Божие звучит. Раз люди есть вопросы. У вас нет харцерка, вы разма шат херации харцера, Меркурий Ахмани и Талисе, а сма уремен айстер асухоска каразон. Ничкам урахавери за вам, и так, вы изучи, если вы сумеете, аж хатан к тарон. Марти не сумеет, харцер уне, вы каровен там, утопаворотюн тонам, уре егерецин, вордевор, Иран, как на вуме, это егерецумеч, чешмарит хоска хамчуне. Ինչքան մեծ նշանակություն է, որ դու անհավատի հետ ես գործ, եւ այդ անհավատը տեսնում ես, այդ եկեղեցու անդամները ոչ թե տգե, ոչ մի բան չգիտեցող մեկն են, այլ մարդիկ, որոնք որ գիտեն ու կարող են մարդկանց ներկայացնել այդ բանը։ Գործարանից երկրորդ գլուխ 38 համարում մենք Էրմիան գարը կարդանք այստեղ, որ Աստված մեզ տվել է այս հնարավորությունը, որպեսզի մենք շուտ-շուտ հիշենք կարևոր բաները, երբ որ Պետրոս Սարաքյալը քարոզում էր մարդկանց, այսպիսի խոսքեր ասել, 38 համար, Պետրոսը նրանց ասեց, «Ապաշխարեցեք, եթե ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով, մեղքերի թողության համար, և Սուրբ Հոգու պարգևը կընդունի»։ Մենք պետք է անպայման գիտենանք մի կարևոր բան, սիրելի քուր եղբայր, մի կարևոր բան, որ մկրտությունը դա փրկության միակ միջոցը չի, բայց մկրտությունը դա Աստծո կամքն է, մենք շատ ենք խոսած այդ մասին։ Ու այն մարդը, որ զանց է անում այդ կամքը, ինքը արժանի չի Աստծո որդի կոչելու։ Մեր գլխավոր վիճակը Աստծո որդի կոչելու, նրանում է կայանում, որ մենք առանց որևէ մի քնդակելու Աստծո կամքը կատարենք, իսկ մկրտությունը դա է։ Ու երբ որ մենք գնում ենք Աստծո կամքը կատարելու մարդկանց քարոզելու, մենք պետք է գիտենանք, որ ինքնես պետք է լինեն այնպիսի վիճակի մեջ, որ դիմացի գտնվող մարդը հասնելու դեպքում, իսկ դու ինչ վիճակի մեջ ես գտնում, դու կարողանաս ասես, ես Տիրոջ զավակ եմ։ Ու ապացուցես, որ Տիրոջ զավակ լինելը այն գործողությունները, որոնը հնազանդություն է կոչվում։ Ամենակարևոր Աստված հավանում է իր զավակների մեջ ամենակարևոր հատկությունը, որը հնազանդությունն է։ Միայն հնազանդության միջոցով մենք կարող ենք Տիրոջ կամքը կատարել ու հետը չվիճել ու չասել Տեր, ինչի՞, Տերը ասում է, որ սա պետք է անես, դու պետք է անես այդ բանը, եւ դու եթե արել ես, ուրեմն Աստվածանից հրաշված մարդ ես։ Երրորդը, հիմա արդեն ամենակարևորն է, որն որ մենք քիչ առաջ ասացինք, որ ուզում եմ ավելի հաստատ կրկնել այս բանը։ Երրորդը, սովորցնել Տիրոջ պատվիրանքները, ապա տեղափոխվի հետ։ Ո՞նց է կարծում, ես կարող եմ ինչ-որ մեկին սովորցնել, եթե ինքս ոչինչ չգիտեմ։ Ո՞նց կարող եմ ես սովորցնել ինչ-որ մեկին, եթե ինքս չգիտեմ ինչ է նշանակում Տիրոջ պատվիրանքները։ Ու երբ որ մենք Տիրոջ պատվիրանքները տալիս ենք մարդկանց, գիտեք շատ անգամ մենք շփոթվում ենք եւ օրենքը քրիստոնեական սիրոց առաջ են դնում, որը դա ամենացավալին է։ Այսօր կան քրիստոնեական կոչված ուսմունքներ, որտեղ օրենքը գերադասում է շնորհքին։ Ուշադիր լսեցեք, միանգամ եմ կրկնում, այսօր կան քրիստոնեական ուղղություններ, մոլորություններ, այսպես ասած, որտեղ ես ուրիշ ձև չեմ կարող ասել, որտեղ օրենքը գերադասում է շնորհքին։ Ու ցավոք սրտին, երբ որ մարդիկ սկսում են իրենց ծառայությունը, իրենց գործողությունը, իրենք ավելի շատ հիմնվում են օրենքի վրա, քասը շնորհքի վրա։ Իսկ մեր Հիսուս Քրիստոսը ինչ ասեց, եթե հիշում եք, երբ որ նրան հարցրեցին, եկան հարցրեցին, ինչ անենք, որ փրկվենք, Տերը հետևյալ խոսքերը ասեց.
Այստեղ կարծած եք շատ երանելի խոսքեր ու հատվածի 22-րդ գլխի 35-40 համարներով է գրված, ուշադիր ասացեք, Մատթեյ 20-րդ տարակ գլավա, 35-րդ սարակարի սիխին։ Եվ նրանցից մեկը, մի օրինական, հարցրեց փորձելով նրան և ասեց, «Վարդապետ, ո՞ր պատվիրակն է մեծ օրենքում»։ Պարզ է, չէ՞, ամեն յուրաքանչյուր մարդ գիտե որ ինչ որ մի պատվիրակ պետք է ինչ որ մի պատվիրակից ավելի բարձր լինի։ Հիսուսը ասեց նրան, «Սիրիր քո Տեր Աստծուն քո բոլոր սրտով և քո բոլոր անձով և քո բոլոր մտքով»։ Սա առաջին պատվիրակն է, որ 10 պատվիրակներից է։ Եվ սա է առաջին և մեծ պատվիրակը։ Երկրորդը սրա նման, «Սիրիր քո ընկերին քո անձի պես»։ Այս երկու պատվիրակներից կախված են բոլոր օրենքի և մարգարները։ Ուրեմն, երբ որ մենք մատկանց քարոզում ենք Աստծո պատվիրակները, նախ պետք է հիշենք մենք մի կարևորը։ Քրիստոնյական ամենագլխավոր պատվիրակը սիրո պատվիրակն է։ Սերը, որը ծածկում է ամեն մեղքերը, ինչպես գրված է, շատ մեղքերը։ Սերը, որը թույլ չի տալի դիմացինին պատություն անել։ Կապ չունի դիմացինը ին ով է, թշնամի է թե հյուրային։ Սերը, որը հնարավորություն է տալի առ Աստված ունենալ ճիշտ հարաբերություն։ Մենք ցարող սատին կարող ենք մատկաց թվեր են պատվիրակները, մի սկանի, մի գողանա, ես մի արա, էմ մի արա, բայց ես ամենի մեջ, եթե սեր չկա, բեզանի ձյուրականչերով ոչ մի ձևով ավել չի եղնի հրեաներից, որոնք նույնպես Աստծո պատվիրակները գիտեին։ Ու գիտեք ինչ է, շատերը կատարում են այդ պատվիրակները, բայց քանի որ սիրո բացակայություն կար նրանց մեջ, իրանք կատարում են այդ պատվիրակի միայն մակերեսային մասը։ Պավիրխն է սկան, նացած ամենի չէ, շատ ցավալի վիճակի մեջ է դեպքը։ Ու դրա համար, սիրելի քուրեխվար, երբ որ մենք խոսում ենք տիրոջ պատվիրակների մասին, չէ որ մենք գիտենք, որ երբ որ մենք սովորում ենք մատկանց տիրոջ պատվիրակները, մենք պետք է գիտենանք այդ պատվիրակների ամենակարևորը, արմատը, որի վրա հիմնված է ամեն պատվիրակները, դա սիրո պատվիրակը։ Իմի մի հարց է առաջանում, եթե մենք սիրո մասին մատկանց քարոզում ենք, ինքներս ինչ վիճակի մեջ ենք գտնում, ունեք արդյոք այդ սերը, որ Աստվածանից է բերված։ Ունեք արդյոք այդ սերը, որտեղ գիտեք, եթե մարդը ունի ատելություն, ունի անխաղաղություն, ունի հակառակություններ, ունի սխալ վիճակ, ու ինքը գնում է Աստծո խոսքն է քարոզում, ինքը ոչ մի անգամ չի կարողանա հաջողություն ունենալ միայն մի պատճառով, որ ինքը սիրող չի։ Գիտեք, եկեղեցին որպես փորձադաշտ, որտեղ որ մենք պետք է սովորենք սիրելու, եկեղեցին Աստված տվել է, որպեսզի մենք մեկս մեկիս հանդեպ ոչ թե ուղղակի քույր եղբայր անվանենք, այլ կարողանանք մեր ունեցած սերը ունենալ։ Եվ սերը միայն խոսքով ասած գործողություն չի, երբ որ ես կարող եմ մոտիկանալ ձեզ այդ յուրաքանչյուրը ասել, ես սիրում եմ ձեզ։ Ու դուք հնարավոր է հավատաք, հնարավոր ասեք, որ եղբայրը եկավ, ասեց, ուրեմն ճիշտ կարող է սիրում է ինձ։ Բայց երբ է համոզված լինում, որ ես ճիշտ սիրում եմ, երբ որ ես գործնական կողմով ապացություն եմ, որ ճիշտ են, որ ես սիրում եմ ձեզ, երբ որ ես օգնում եմ, երբ որ ես պետք եղած ժամանակ առաջնորդում եմ, երբ որ ես պետք եղած ժամանակ ձեռք եմ մեկնում, այդտեղ ես պետք ասելը։ Ու երբ որ մարդիկ, մենք կարծում ենք, որ շատ անգամ մարդիկ չեն տեսնում մեր կյանքը, բայց էլ են կրկնում, քանի որ մենք սատանայի իշխանությունից ազատվել ենք արդեն, քանի որ սատանան դարել է մեզ հակառակորդ, սատանան ամեն ձևով ուզում է, որպեսզի մեր թերությունները գտնի, որ մենք կարողանանք անհաջողություն ունենալ ավետարանի ասպարեզի մեջ։ Ու ցավոք սրտին այդ բանը լինում է մեր կյանքի մեջ, երբ որ տեղ-տեղ մենք տեղի ենք տալիս սատանային, ու մարդիկ պատմածուց են անում։ Ես չգիտեմ ձեզ ոնց, բայց ինձ մի քանի անգամ ասել եմ, բայց չեմ ասում, երկու-երեք անգամ, շատ անգամ, երբ որ մի անգամ բերայից բան է դուս գալիս, ոչ ճիշտ խոսքա դուս գալի, ես չեմ ասում հայոյան, ես չեմ ասում անեց, ես չեմ ասում կեղտոտ նեց խոսքեր, որ արտահայտությունը, բայց եմ, որ ինչ են մի խոսք է դուս գալի վերանից, մի անգամ ես մատնացություն բայց մենք պետք է զգուշ եղնենք և ամեն ձևով ձգտենք մեր կյանքի մեջ բարին լինել միշտ,
միշտ բարի աներ, որ կարողանանք մատկանց առաջին Երևանը, որ մենք ոչ թե հավատացյալներ ենք, ուղղակի ասած խոսքերով, այլ կյանքով ապացուցված հավատացյալներ ենք, որոնք որ ձգտում են Քրիստոսի նման լինել։ Եվ չորրորդը, ուշադրություն սեցեք այս կարևոր բանը, ամեն ինչ ինչերով կատարվում է մեր կյանքի մեջ, ամենակարևոր բանը, որն որ պետք է լինի, հետևյալ համարներում է գրված. Եվ ես ձեզ հետ միասին եմ մինչև կյանքի վերջը։ Տիրոջ ներկայությունը մեր կյանքի մեջ։ Ոնց եք մեկ ցույց տալիս, տիրոջ ներկայությունը մեր կյանքի մեջ։ Շատերը ասում են, դե ես խոմ եկեղեցի գրում գալուս եմ, դե ես խոմ մարդ չեմ սպանում, գողություն չեմ անում, ես չեմ անում, ես չեմ անում, ու երևի երևում ա տիրոջ ներկայությունը մեր կյանքի մեջ։ Ամենակարևորը, գիտեք ինչն է տիրոջ ներկայությունը մեր կյանքի մեջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր կյանքի մեջ բավականին ժամանակ ցույց էր տվել։ Հիշում եք նրա բոլոր արած գործողությունները։ Ինքը եկավ այստեղ եւ արդեն ծառայության սկզբից սկսած մինչեւ իր ծառայության վերջը, ինքը այնպիսի մեծ հրաշքներ է կատարում, որ մարդիկ զարմանում են։ Ու ինչն է ամենահետաքրքիրը, գիտեք որ Հիսուս Քրիստոսը կարող էր այնպես անել, որ մարդիկ տեսնելով նրա գործերը փառավորեն հորովոր երկնքում։ Եթե հիշում եք մի դրվագ եմ ուզում հիշեցնել ձեզին, որ նոր գրված է, երկու ավետարանի մեջ էլ գրված է, բայց ես Մարկոսի ավետարանի երկրորդ գլխի 12-րդ համարում եմ ուզում հիշեցնել ձեզ այդ տեղը, բերեցին արթնանալուծին, որ նոր բավականին երկար ժամանակ պարկած վիճակի մեջ էր գտնում, և տերը նրան բժշկեց, հրաշ գործեց, և այդ հրաշքը այնքան զարմանալի էր մարդկանց, որ այդ մարդը վեկացավ ու միանգամից վերցրեց իր անկողին ու գնաց, ոտքով գնաց, ոչ էլ բավականին երկար ժամանակ ինքը չէր կարողանում այդ բանը անել։ Մարկոսի ավետարանում երկրորդ գլխի 12 համարում Մարկը տարայ գլավը դինասիսի գրված է հետևյալ խոսքերը, և նա շուտով վերգացավ, նայիչ առավ և ամենի առաջին դուրս գնաց, մինչև որ ամենքը զարմանում էին և Աստծուն փառավորում, ասելով թե երբեք այսպիսի բան չեն տեսել։ Աստծուն էին փառավորում, գիտեք, Հիսուսին չէ։ Ճիշտ է, մենք բոլորս այսօր լավ գիտենք, որ Հիսուսը ով է, որ ինքն է Աստված, բայց այն ժամանակ ոչոք չէր ընդունում Հիսուսին որպես Աստված, բայց երբ որ տեսավ Հիսուսի առած գործողությունները, չէ որ ինքը ասեց, քո մեղքերը ներված են, չէ որ դու ինքը ասեց, եկա մահիճը և գնա, և իր ասածի խոսքի պես արեց, մարդիկ չփառավորեցին Հիսուսին, նրանք ասացին միայն փառք Աստծուն, Աստված ասեց բան մենք չենք տեսել, ու Աստված ինչեր է կատարում, Մատթեոսի ավետարանի մեջ գրված ասում է, զարմացավ, թե Աստված մարդու ձեռքով ինչեր է անում, ու փառավորում էին Աստծուն։ Գիտեք, մարդը, հավատացյալ մարդը իր կյանքի մեջ, ինքը կարող է տեղի տալ Աստծու փառքին և կարող է Աստծու փառքը իրավարա վերցնել։ Մենք բոլորս էլ պետք է զգուշ ենք եւ բանալ, որովհետեւ այսօր եթե մենք մեր կյանքի մեջ ունեցանք հաջողությունները, որը միլիարդավոր մարդիկ չունեն, մենք այսօր Աստծու զավակ ենք կոչվում, ոչ միայն կոչումով, այլ լինելով, тоես ես նաձևայումս ես դեպի Բոժի, մենք կյանքով ենք ապրում Աստծու զավակի կոչումի համեմատ, մենք պետք է գիտենանք, որ դա մեր շնորհքը չի, դա մեր լավ լինելու արդյունքը չի։ Ես միշտ ասել եմ ու կասեմ, որ ամեն մարդ, որ քննում է իր անձը, կապ չունի, թե դու առաջ ավազակ էիր, թե մարդասպան էր, գող էր, թե ուղղակի բարոյական ճիշտ ապրող մարդ էր, դու այսօր քրիստոնյա ես, ոչ թե դրա համար, որ դու լավ ես, այլ որովհետև Աստծու հողորմությունը քո վրա է։ Շատ անգամ մենք չենք հասկանում, ինչի՞ Աստված մեկին տալիս է, մյուսին չի տալիս, Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, որ ձեր գործը չի, դուք ստացել եք, վայելեք ու փառավորեք Աստծուն, վայելեք հոգևորը, որ կարողանաք մատկանց հետ ցույց տալ, որ մարդիկ տեսնան, դուք երբ որ անում եք ինչ-որ մի բան, մենք որ անում ենք ինչ-որ մի բան, ոչ թե մեր շնորհքով ենք անում, մեր գիտելիքներով ենք անում, մեր փառքով ենք անում, այն Աստծու հողորմությունն է, որ մենք այսօր անում ենք այդ բանը։ Գիտեք, Աստծու զավակին վայել չի տգետ լինելը։ Ես միշտ ասել եմ ու կասեմ, լավ է, որ մարդը վկայում է, ինքը տգետ է, տկար է, բայց մնա տգետ ու տկար վիճակի մեջ, վայել չի Աստծու զավակին։ Մենք լավ գիտենք, տեղերը այստեղ գրված չկա, բայց ես ուզում եմ հիշեցնել, Աստված ասում է,
հակոբոս Արաքյանի միջոց ասում է, խնդրեցեք, որ ինչ որ իմաստության բակաշություն ունի, խնդրեցեք եք կտրվի։ Հենց առաջի գլխի մեջ է դրված։ Եվ Աստված չի հանդիմանի, կտա անպայման։ Եթե ես տկար եմ, ինչ պետք է անեմ, որ տկարությունից ազատվեմ։ Պետք է աղոթք եմ, խնդրեմ Աստվածից, ով Աստված, դու ամենակարող Աստված ես, ես ով քո զավակը, ես գնում եմ մարդկանց ներկայացնելու քեզի, օգնի ինձ, որ ես ունենամ իմաստություն, ճիշտ ձևով ներկայացնել, որ հարց տալու դեպքում ես գիտենամ այդ հարցի պատասխանը, դու գոնց եք կարծում, Աստված կարող է մեզի իմաստուն դարձնել, թե չէ, իհարկե կարող է, Աստված կարող է մեզ իմաստությունը տա, որ մենք կարողանանք ոչ միայն Քրիստոսի մասին մի քանի բաներ պատմել, այլ կարողանանք խորանալ Աստծո խոսքի մեջ։ Դրա համար հատուկ բաներ է պետք մեզ, որպեսզի մենք կարողանանք սովորել ինստիտուտներ, ինչ որ սեմինարի, այսին մագիստրատուրա, ինչպես այսօր շատերը սովորում են, որպեսզի մենք կարողանանք Աստծո խոսքը գիտել։ Չէ, աշակերտները ճիշտ է, շատերը ասում են, որ աշակերտները Քրիստոսի ներկայությունը, Քրիստոսի ներկայության ժամանակ էին, Քրիստոսից էին սովորում, բայց աշակերտները, երբ որ Քրիստոսը թողեց նրանց, նրանք, դուք հիշում եք, տկար էին էլի, տկար, փախան, երբ որ Քրիստոսին բանեցին, բայց երբ որ Սուրբ Հոգին մտավ նրանց մեջ, նրանք դրանց զորավոր մարդիկ, այն մարդիկ, որոնք որ կարող էին այնպիսի խոսքեր ասել, որ մարդիկ զարմանում էին և զարմանալու հետ միասին գալիս էին Աստծուն և Աստծուն էին հանձնում։ Դու գոնց եք կարծում, այն Սուրբ Հոգին, որ նոր աշակերտներին տվեց, նույն Սուրբ Հոգին չի, որ նոր մեր մեջ ինը, իհարկե նույնն է, Սուրբ Հոգին չկա տարբեր, մի Սուրբ Հոգի է, և այդ Սուրբ Հոգին կարող է գործել մարդու մեջ, երբ որ մարդը հնազանդվում է այդ Սուրբ Հոգուն ինչպես Աստծուն, և ոչ թե ինչպես Աստծու ուժը, կամ թե չէ ինչ-որ մի բան, որ նոր մեր մեջ է գտնվում, ինչպես ամենակարող Աստծուն, երբ որ մենք աղոթք ենք անում, խնդրում ենք Տեր իմաստության տուր, որպեսզի ես քո ճշմարիտ խոսքը կարողանամ ճիշտ ներկայացնել, մարդիկ պետք է գիտենան, բոլորս պետք է գիտենան, որ Աստված անկեղծ սրտին բարի պատասխան է տալու, և անպայման կտա այն, ինչ որ պետք է։ Երկրորդ կարևոր բանը, որ նոր այսօր մենք տեսնում ենք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը խոստացավ մեզի, որ նա մեզ հետ միասին կեղնի և միշտ կպաշտպանի մեզի, մինչև, ես ձեզ հետ միասին եմ, մինչև աշխարհի վերջը։ Մեր հետ միասին լինելը ոչ միայն մեզ իմաստություն տալու է, որպեսզի մենք կարողանանք ճիշտ ձևով ներկայացնել, այլ նաև մեր պաշտպանությունը, մեր պաշտպանությունը։ Մի կարող եք ասեք, շատ անգամ երբ որ կյանքի մեջ լինում է, մենք չենք զգում տիրոջ պաշտպանությունը, բայց Տերը միշտ էլ պաշտպանում է մեզ։ Կարող է պատահ ինչ որ մեկը ապտակ տա մեզի, կարող է անհաջողության մեջ է լինենք, կարող է ինչ որ մի բան է լինենք, մենք չգիտենք, շատ անգամ Տերը ինչի համար է թույլ տալիս, հետո ենք հասկանում, երբ որ այդ բանի մեջ ենք ընկնում, բայց մի բան գիտենք, որ միշտ տիրոջ պաշտպանությունը մեզ մեր վրա է, և Տերը խոսք է տվել, դեր հին ուխտի ժամանակ, Եսայա Մարգարայի միջոցով, ու շատերը ստացեք այս ավարները, Եսայա 49 համար, գլուխ 15 համար, Եսայա 49 գլավա 15 ստիխ, ու շատերը ստացեք, միթե կինը կմորանա իր կապնակեր մահանուկին, որ չգտրա իր որովայնի ծննդյան վրա, նրանք եթե մորանան են, բայց ես կես երբեք չեմ մորան, ասենք ինչ երանելի հանունակություն է, դու գիտեք, որ այսօր ես չնայած տղամարդ եմ, բայց ես կարող եմ դա վկայելը, ամենա մոտիկ անձը երեխայի համար դա մայրն է, հայրն է նա մոտիկ, բայց մայրը ավելի է, ու մեծ ամասունը մայրերը պատրաստ են իրենց կյանքը տալու իրենց զավակները, ճիշտ է, բացառություն կա ցավոք սրտի, բայց Տերը ասում է, դուք տեսեք, թե ինչպես են հոգ տանում ծնողները այս առանձնապես մայրը իրանի ծնված որդիների վրա, բայց պատկերացրեք, որ եթե նրանք էլ թողնան իրենց այդ ծնվածին, ես ձեզ երբեք չեմ թողնան։ Այսինքն Աստված մեզ տալիս է ուժ, զորություն և տալիս է իմ ներկայության հնարավորություն, ասում է, դուք գնացեք, ձեր գործը կատարեցեք, ես ձեզ հետ միասին եմ, մինչև աշխարհի վերջը։ Այսինքն մենք եմ չգիտեմ, մինչև աշխարհի վերջը կապրենք, թե չէ, բայց մի բան գիտեմ, որ մենք ինչքան էլ ապրենք այս կյանքի մեջ, Աստված մեզ մեզ հետ միասին կենք, Աստված մեզ մեզ կառաջնորդի և կտա այն զորությունը, որ մենք կարողանանք ապրել ու գործել Աստծո բարքի համար, եթե մենք Աստծո ուզած մարդիկ լինենք։
ոչ միայն ասած խոսքերով, ոչ միայն մի քանի առած գործողություններով, այլ ամբողջությամբ, այնպիսին, ինչպիսին որ Աստված է ուզում։ Դեր բոլորիս ողջունի, թող հաստատի մեզ եւ այս մեծ պատվիրակը, այս վիլիկ հեպանոջի պատվերը, որ նոր Աստված տվեց, ամեն մեկս կատարենք ճիշտ ձևով, կատարենք այնպես, ինչպես որ պետք է, պատրաստված լինելով Աստծո ավետարան քարոզել մարդկանց, որպեսզի մարդիկ լսելով ընդունեն մեզ եւ կարողանան տիրոջը հանձնել։ Դեր բոլորիս ողջունի, ամեն։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք։